տարբերություն Վանաձորի նորընտիր ավականու առաջին նիստի, որն անցավ թեժ մթնոլորտում, երկրորդ նիստը ավելի հանգիստ էր, այն նվիրվեց ընտրապայքարում հաղթած քաղաքապետ Մամիկոն Ասլանյանի երթման արարողությանը։ Մամիկոն Ասլանյանը ստանձնելով Վանաձորի քաղաքապետի պաշտոնը երթվեց գործել հանուն իր համակաղակացիների ու համայնքի բարօրության։ Պարտավորվում եմ պաշտպանել համայնքի իրավունքները, օրինական շահերը եւ սեփականությունը, ուժերիս անմնացորդ նվիրումով սատարել ժողովրդի հավատին, նպաստել նրա նյութական եւ հոգեոր վերելքին։ Պահպանյա եւ պահպանյա նորընտիր քաղաքապետին Մամիկոն Ասլանյան։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանն իր հերթին շնորհավորելով քաղաքապետին ու ավականու անդամներին հույս հայտնեց, որ Մամիկոն Ասլանյանը հավատարիմ կմնա իր նշանաբանին ու իսկապես մեծադառով կբացի Վանաձորի նորեջը։ Երթման արարողակարգին ներկա Հանրապետության տարածքային կառավարման և զարգացման նախարար Դավիթ Լոքյանը նկատեց, որ առիթունի ճանաչելու Մամիկոն Ասլանյանին որպես կիրք և բանիմաց մարդու։ Մեր քաղաքի համար շատ կարևոր է խնդիրները լուծենք կազմակերպված ձևով, իր խոսքում նկատեց Դավիթ Լոքյանը։ Առաջինը մենք ինքներս ձևակերպենք մեր տեսլական ինչը առաջիկա մեկ տարին, ինչը 5 տարի հետո դառնալու Վանաձորը։ Եվ մենք խոսում ենք ձեռնարկատիրական գործունեության, մարդկային կապիտալի մասին եւ այլ եւ այլ առանցքային խնդիրներ, որոնք համայնքը, քաղաքը պետք է տանեն որոշակի բարձր մակարդակի, ես կարծում եմ սրանք մեր քաղաքում խիստ ստորադասված են։ Հարկ է նկատել, սակայն, որ երթմակալության հանդիսավոր արարողությանը չէին մասնակցում ընդդիմության ներկայացուցիչները։ Լուսավոր Հայաստան կուսակցության թեկնածու Քրիստ Մարուկյանը այս առիթով իր Facebook-յան էջում գրել է, որ կուսակցությունը բոյկոտելու է արարողությունը, քանի որ ոչ սահմանադրությամբ ու ոչ էլ որևէ կանոնակարգով նման արարողություն նախատեսված չէ։ Նրա բոյկոտի հայտարարությանը միացել են նաև Բարգավաճ Հայաստանի և հայկական վերածնունդ կուսակցությունները ներկայացնող ավականու անդամները։ Նկատենք, որ հանրապետական կուսակցության ներսում այս առումով ևս չպարզված հարցեր կան։ Դիտարկմանը թե կարծիք կա, որ քաղաքապետի օգտին պետք է լիներ ոչ թե 4, այլ 8 քվե ավելի, Մամիկոն Ասլանյանը պատասխանեց, որ այսօր չի ցանկանում որակումներ կամ գնահատականներ հնչեցնել ոչ ավականու անդամների ու ոչ էլ կուսակից ընկերների հայտարարությունների վերաբերյալ։ Նա իր գործընկերներին հորդորեց զերծ մնալ քաղաքական վայրի վերումներից։ Մեզ բոլորիս միավորելու է, կարծում եմ, Վանաձորի ապագան, Վանաձորի զարգացման հեռանկարը, և մենք մի պահի վեր ենք կանգնելու բոլորս միասին կուսակցական պատկանելությունից, ընդհանրապես ունեցած գաղափարներից և հայացքներից, և աշխատելու ու գործելու ենք հանուն Վանաձորի։ Արմեն Մկրտումյան, Նարեկ Մանուկյան, Երկիրն Այսօր, Լոռի։